Ես գիտեմ, որ շատ քիչ եմ տեղադրում Digitfix-ի YouTube-յան ալիքում, բայց երեխեք, ես ունեմ պատճառ։ Ու այսօր մենք հենց քննարկելու ենք դա։ Вообще, ինչա լինելու Digitfix-ի հետ, որն է Digitfix-ի ապագան։ Digitfix-ը սկսեց աշխատել ավելի пассив, երբ ալիքից դուրս եկավ իմ քույրիկ Յանան, եւ հետո որ Յանան դուրս եկավ, papan ասեց, որ ինքը էլ չի full time, ոնց որ անդադ չի նկարելու Digitfix։ Իսկ հիշացնեմ, միջև Յանայի դուրս գալը ալիքով զբաղվում էր 4 հոգի՝ մաման, papan, Յանան ու Էվան, իսկ հիմա ալիքով մենակ զբաղվում է Էվան ու մեկ-մեկ է papan։ Երբ papan էլ ինձ ասեց, որ էլ տենց լուրջ չի զբաղվելու Digitfix-ով, իմ մոտ սկսեց պանիկա, որովհետև ես չէի ուզում Digitfix-ը փակեի ու չգիտեի ոնց եմ ես այդ ամեն ինչը մենակ անելու, որտեղ այնտեղ կամերաները papan էր դնում, papan էր, չգիտեմ, մոնտաժորի հետ խոսում, papan էր տենց գլխավոր բաները papan էր ու հիմա այդ ամեն ինչը ընկել է իմ վրա ու ես հիմա արդեն հասկանում, արդեն ավելի նորմալ եմ նրան վերաբերում, բայց սկզբում ահա որ էր, երեք ես ապրում էի constant stress-ի մեջ։ Ես իրականում շատ վատ վիճակի մեջ էի ու դա բոլորն էին նկատում, դրա համար papan ինձ ասաց, «Վсё, շաբաթը 1 չեն գցում, 2 շաբաթը 1 են գցում»։ Ես իրականում սկզբում տենց չէի ուզում անել։ Հետո ես հասկացա, որ ես ավելի կարևոր եմ, քան այս ալիքը ու եթե ես ինձ պետք է ինձ ավիրեմ, սենց տանջվեմ, ավելի լավ է ավելի քիչ վիդեոներ գցեմ, բայց գոնե իմ կյանքը հանգիստ լինի։ Այդ պատճառով է վիդեոները սկսեցին դուրս գալ 2 շաբաթը 1, իսկ հիմա տենց էլ ես չեմ անում, որովհետև երեխեք, ես նկարվում եմ մի գեղեցիկ օրում, շոկ նովոсть։ Մի գեղեցիկ օրում իմ նկարանումները շատ են ու շատ երկար են տևում։ Այսինքն ես կարամ առավոտվա ժամը 6-ին գնամ նկարաման ու գիշերը 11-ին նոր գամ տուն։ Ու ձեր կարծիքով ես լուրջ այդ գրաֆիկով ես հասցնել եմ վիդեո նկարեմ, վիդեո մոնտաժեմ, կամերան ու որ YouTube-ի վիդեոն 1000 անգամ ավելի դժվար է նկարել, քան Instagram-ի կամ TikTok-ի։ Ես Instagram-ում ու TikTok-ում շատ ակտիվ եմ ու միջև վերջ շորթնեք, որտեղ ձեզ կարևոր ինֆորմացիա եմ վերջում ասելու։ Ես կշարունակեմ Digitfix ալիքը ակտիվ պահել շորթերով ու կնկարեմ ավելի հետաքրքիր շորթեր, քան իմ Instagram-ում ու TikTok-ում, որպեսզի դուք էլի մտնեք YouTube, նայեք, մինչև որ ես իմ կյանքը նորմալ ռեժիմի հետ բերեմ ու սկսեմ էլի ձեր համար նկարել վլոգեր եւ ուզում ասեմ, որ մենք նոր ֆորմատ ենք մտածել, որ շուտով մենք կներկայացնենք ձեզ ու այդ այն որ անենց հավես բանա լինելու, դրա համար ակտիվ եղեք, follow տվեք ու ասում եմ, հենց մենք խփեցինք 100,000, ես վсё մի հատ էքսկլյուզիվ բան եմ անելու, որ բոլորդ շոկի մեջ եք լինելու։ Ես ձեզ շատ եմ սիրում ու սպասեք նոր շորթին։ Շաբաթը ես խոսք եմ տալիս, որ 4 անգամ շորթ եմ գցելու, 4 անգամ որակով շորթ, որտեղ քննարկելու ենք թեմաներ, որ իմ կարծիքով շատ չեն բարձրաձայնվում Հայաստանում։